Որպես խոսքի բնաբան, ես ուզում եմ այսօր ընթերցել առաջի թագավորած 9-րդ գլուխ, առաջի խոսքից մինչև 12-րդ խոսքը։ Խնդրում եմ ուշադրությամբ լսեք, մի քիչ երկար ընթերցանություն կա, որովհետև հիմնականում պատկանը պետք է կառուցեմ այս պատմության շուրջ, հետևաբար ամեն հատվածը եւ դետալը շատ կարեւոր է։ Խնդրեմ ուշադիր եղեք։ Եվ Բենյամինից մի մարդ, զորավոր մարդ կար, անունը Կիս, Բենյամինյան, Աբիայի որդի, ես ակնոցները սանեմ, որ ավի լավ տեսնեմ, ես ավելի շատ հեռատեսեմ, քան ուրեմն Բեոքը, Բեքովրաթի որդի, Սերոյի որդի, Աբելի որդին։ Նա մի որդի ուներ, անունը Սավուղ, սա մի տղամարդ էր և գեղեցիկ, և իսրայելի որդկանց մեջ նրանից գեղեցիկ մարդ չկար, ուսից վեր, բարձր, նա բարձր նա բոլոր ժողովրդիցը, և Սավուղի հոր Կիսի էշերը կորան, և Կիսն իր որդի Սավուղին ասեց, երիտասարդների մեկին հետը տար, վեր կաց գնա էշերը որոնիչ, նա էլ Եփրեմի սարիսն անցավ, Սաղիսա երկրիսն էլ անցավ, բայց չգտան, և Սաղիմի երկիրն անցան, բայց չկային, և Բենյամինյանց երկիրը անցավ, բայց չգտան, երբ որ Սուփի երկիրը եկան, Սավուղն ասաց իր հետ եղող երիտասարդին, եկ ետ դառնանք, մի գուցե իմ հայրը դադարե էշերի մասին և մեր համար հոգս անե, բայց նա նրան ասեց, ահա այս քաղաքում Աստծո մարդ կա, և նա մի պատվավոր մարդ է, ամեն ինչ որ ասե, անպատճառ կկատարվի, և հիմա այնտեղ գնանք, գուցե մեր գնալու ճանապարհը մեզ իմացնե, և Սավուղը իր երիտասարդին ասեց, մենք որ գնում ենք, այն մարդին ինչ տանենք, որովհետև մեր ամաներից հացը պակասել է, և մի ընծած չունենք Աստծո մարդին տանելու, ինչ ունենք մեզ մոտ, և երիտասարդը դարձյալ Սավուղին պատասխանեց և ասաց, ահա ինձ մոտ 1/4 ցիկը ղարծարդ կա, Աստծո մարդին կտանք այն, որն ա մեր ճանապարհը մեզ իմացնեմ, առաջուց Իսրայելի մեջ մեկ մարդ, երբ որ Աստծուն հարցնելու գնար, այսպես էր ասում, եկ տեսանողի մոտ գնանք, որովհետև այսօրվա մարգարեն առաջուց տեսանող էր ասվում, և Սավուղին իր երիտասարդին ասեց, լավ ասեցիր, եկ գնանք, և գնացին Աստծո մարդի բնակված քաղաքը, նրանք քաղաքի զարիվերից վեր էին գնում և տեսան աղջիկերք, որ դուրս էին եկել ջուր հանելու, նրանց ասեցին, տեսանողը այստեղ է, և աղջիկերքը նրանց պատասխանեցին և ասեցին, այո, ահա առաջիտ է, հիմա շուտ արա, որովհետև նա այսօր քաղաքն է եկել, նրա համար, որ ժողովուրդն այսօր այն բարձր տեղի վրա զոհ ունեն։ Ամեն։ Եղբայրներ և քույրեր, կարծում եմ բոլորիս հայտնի է, որ մենք բոլորս որպես հասարակական էյակ, որտեղ մարդը դա հասարակական էյակ է, հետևաբար հասարակությունը հենց ծնված օրվանից այդ երեխայի վրա ունի իր ուրույն դերը։ Այսինքն մենք հաճախ հասարակության պրոդուկտը, արտադրանքն ենք։ Ինչու եմ այսպես ասում։ Պատկերացրեք, եթե մենք նույն հաջողությամբ հանկարծ ծնված լինեինք Ավստրալիայի աբորիգեների ցեղերից մեկում։ Պատկերացրեք, փառք Աստծո, որ մենք այստեղ ենք ծնվել եւ հայ ենք, բայց պատկերացրեք, որ այդպես ծնված լինեինք, հաստատ համոզված եղեք, որ դուք այն գիտելիքները, այն կեցվածքը, այն մշակույթը, այն խելքը, որ հիմա ունեք, այն ժամանակ չէիք ունենա։ Ինչու, որովհետև այդ մշակույթը անշուշտ իր ներգործություն ունի, դու դառնում ես միջավայրի արդյունքը, հասարակությունը ներդրում ունի քո վրա, համաձայն եք։ Այսպիսով, ինչու եմ սա ասում, որովհետև օրինակ երեխան, երբ որ ծնվում է, այստեղ շատ ծնողներ կան, գիտեն, որ փոքրիկ երեխաներ, մենք էլ ենք երեխա եղել, և գիտենք, երբ որ սկսում է քայլել, նա սկսում է, փորձում է շրջապատը ուսումնասիրել, սկսում է տան սենյակներով պատտել, իր սահմանները ընդարձակել, ինքանձամբ ուզում է ընդարձակել իր սահմանները, նոր բաներ է տեսնում, գրավում են նրան, նա ուզում է գնալ նոր տարածքներ, նոր սենյակներ, հետո կամաց-կամաց սենյակից տալիս դուրս է գալիս, ովքեր որ բնակվում են, ասենք, բարձրարկ շենքերում կամ ուղղակի պետական այդ շենքերում, ոչ թե սեփական, այլ փորձում են միջանցք դուրս գալ, չէ՞։ Մենք զգուշանում ենք հանկարծ աստիճաններից ճիշտենով սեփական տանտերը, երեխան դուրս է գալիս արդեն բակ, այգի, այսինքն սկսում են պտտվել և իրենց սահմանները ընդարձակել։ Սա նորմալ է, չէ՞, ժողովուրդ ջան, շատ նորմալ է։ Հետո կամաց-կամաց կողքի բակ են դուրս գալիս, այսինքն սա նորմալ է, որ յուրաքանչյուր երեխա աստիճանաբար աճելով սկսում է իր սահմանները ընդարձակել, սա շատ նորմալ է, անորմալ է, երբ որ չի կատարվում սա։
Սա արդեն աննորմալ է։ Երբ որ երեխան թեր աճը, երբ որ երեխան տկար է, երբ որ երեխան չի զարգանում ոչ ֆիզիկապես, ոչ մտավորապես, սա վտանգավոր է, սա անհանգստություն է յուրաքանչյուր նորմալ ընտանիքի համար, նորմալ ծնողների համար։ Ամեն։ Ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև Պողոս առաքյալը ինքը դեռ առաջին դարում մեծագույն առաքյալ արդեն գրում է իր թղթերից մեկում, առաջի Կորինթացիս, ովքեր գրում են ուղղակի համաները, կասեմ, ես էստեղ գրածուն եմ, արագ ընթերցեմ, 13-11-ում տեսեք ինչ է ասում։ Երբ որ երեխայի պես էի խոսում, երեխայի պես էի մտածում, երեխայի պես էի համարում, բայց երբ որ մարդ եղա, այսինքն մեծացա, հասունացա, այն երեխայական բաները խափանվեցին, հեռացան ինձանից, հասուն մարդ եմ, այսինքն նորմալ է, որ մեծանալուց սկսես արդեն մեծի պես մտածել, մեծի պես վարվել և քո սահմանները ընդարձակել։ Ես կարծում եմ, որ Պողոս առաքյալը ուղղակի ֆիզիկական օրինակը բերելով, նա ուշադրություն չի դարձրում ֆիզիկական աճի մասին։ Այս մարդը խոսում է հոգևոր մթնոլորտի մասին, որ յուրաքանչյուր քրիստոնյա, որտեղ նույնպես վերստին ծննդով մենք երեխաներ ենք հոգևոր, և մենք պետք է աճենք, մեր սահմանները ընդարձակենք, որտեղ Աստված այնքան մեծ է, նրա բարձրությունը, նրա խորությունը, լայնությունն ու երկարությունը ով կարող է չափել։ Այսինքն Աստված անսահմանափակ է, մենք պաշտում ենք անսահմանափակ մի Աստծո, որի խորությունները ուղղակի անհատակ են, և Աստված ուզում է ամեն անգամ մեզ իր խորությունների մեջ տանել, հետևաբար ուզում է, որպեսզի մեզ սահմանափակումներից ընդարձակի, և սա շատ նորմալ է, որ հոգևոր մարդը սկսում է իր հոգևոր սահմանները, իր տեսիլքը մեծացնել և սահմանները տարածել։ Ի դեպ ասեմ, առաքյալներից մեկը Եբրայցի թղթի հեղինակը, Եբրայցիների 5:12-13-ում գիտեք ինչ ասում։ Մտահոգություն ուներ այդ ժամանակվա Եբրայցիների նկատմամբ, Եբրայցիների եկեղեցու նկատմամբ, քրիստոնյաների նկատմամբ, և գիտեք ինչ է գրում։ Ասում է, ժամանակներին նայելով դուք պետք է որ վարդապետներ լինեիք, բայց տակավին կաթի կարիք ունեք, ինչու՞, որովհետև երեխաներ եք, փոքր եք։ Ուրեմն ինչ մտահոգություն ունի այս առաքյալը։ Ասում է, ախեր նորմալ չի, որտեղ նա որպես հայր, որպես առաջնորդ, որպես առաքյալ, նայելով առաջի դարի եկեղեցուն և քրիստոնյաներին, մասնավորապես եբրայցիների եկեղեցուն, ինքը մտահոգված էր, ասում է, որ ժամանակներին նայելով դուք պետք է մեծացած լինեիք, և դա նորմալ է, և ծնող անհանգստանում է, ինչու՞ չի մեծանում իր երեխան, ինչու՞ քրիստոնյաները չեն հասունանում։ Սա մտահոգություն էր, ժամանակներին նայելով դուք պետք է լինեիք վարդապետներ, արդեն հասուն մարդիկ, բայց տակավին զարմացած է, դեռ երեխաներ են։ Ուրեմն ծնողի մտահոգություն կա։ Թանկագիներ, սա ոչ միայն առաջի դարում է եղել, ինչպես ասեցի, առաքյալը Եբրայցի թղթի հեղինակը, Կորինթացի թղթի հեղինակը Պողոսն է գրում, այլ այս մտահոգությունը յուրաքանչյուր առողջ հասուն քրիստոնյայի մտահոգությունն է, յուրաքանչյուր ծնողի, ով որ ինքը բեր է կրում քրիստոնյաների համար, սա բեր է իրականում։ Հիմա մեկ ուրիշ տեղ անգամ 5 տակարանում նույնպես Դավիթը, լինելով հայր եկեղեցու, Իսրայելի առաջնորդ, մարգարե, դեռ այն ժամանակ էլ կար, գիտեք այդ մտահոգությունը, այսինքն սա բոլոր ժամանակների խնդիր է, սա արդիական։ Սաղմոս 144:12-ում գիտեք ինչ էր ասում Դավիթ, ասում էր, երանի որ մեր որդիները, այսինքն Իսրայելի զավակները, եկեղեցու զավակները մեծանան տղայությունից, այսինքն մեծանան, հասունանան, ինչպես նորատունք ծառեր, մեր աղջիկները ինչպես անկյունի սյուներ պալատների ձեռով քանդակված ձևով, Երանի այն ժողովրդին, որի վիճակը այսպես է։ Մեկը տրամաբանորեն կարող էր հարցել, Դավիթ, ֆիզիկապես ո՞նց պիտի շուտ մեծանան երեխաները, բնականոն ընթաց կա, ինչպես կասեր մեծ են գաղափարախոս Գալուս Սահակյանը, պիտի բնականոն մեծանան երեխաները, ո՞նց կարելի արագ մեծանան։ Բայց ուշադրություն դարձրեք, այստեղ խնդիրը միայն ֆիզիկական զարգացման մասին չէ, Դավիթը մտահոգված էր դեռ 5 տակարանում, Հիսուս Քրիստոսից մի քանի տասնամյակ, հարյուրամյակներ առաջ, ինքը մտահոգված էր, որ Իսրայելի ժողովուրդը հոգևորապես չի աճում, չեն աճում, ժամանակին բնականոն համահունչ չեն աճում, սա նույնպես այս մարդու մտահոգությունն էր, հասկանում եք, և դեռ Հիսուսից առաջ 5 տակարանում, և Հիսուսից հետո առաքյանները մտահոգված էին առաջի դարում, և հիմա հարց եմ ուզում տալ, եղբայրներ և քույրեր, թերևս մարդիկ կան, որոնք հոգևորապես աճել են, հասուն են, մի քիչ մեծ են,
Այս մարդիկ, դուք ուշադրություն դարձեք այսօր Հայաստանի իրավիճակին։ Դուք ինչ եք կարծում։ Այսօրվա ծերը, մեծը, հասուն մարդը ունի այդ մտահոգությունը մեր ժամանակների համար, թե չէ։ Ինչ եք կարծում։ Այսօր հայրերը, եկեղեցու առաջնորդները չունեն այդ մտահոգությունը դարձյալ այսօր հայ քրիստոնյաների վերաբերյալ։ Ես կարծում եմ այդ ճիճը բոլոր ժամանակների մեջ կա։ Այսօր էլ այդ ճիճը կա։ Երանիթը, մեր երեխաները, մեր ժողովուրդը հոգևորապես շուտ մեծանան, հասունանան, ժամանակներին նայելով, պիտի վարդապետներ լինենք, բայց տակավին դեր երեխաների պես կաթենք։ Սա ինչ է, սա մտահոգություն է, ծնողի համար մտահոգություն է սա։ Ինչու եմ սա ասում։ Ուզում եմ նորից անդրադառնալ Սավուղի պատմության։ Ուրեմն պատմությունը հետևյալ է։ Կիս անունով մի անձնավորություն ուներ որդի, որի անունը Սավուղ էր, դե էշեր ունեին, իդեպ ասեմ հարուստ մարդիկ էին, որտեղ այն ժամանակ էշեր ունենալը դա հարուստության նշան էր։ Էշերը մի օր կորան, և նա կանչեց իր որդուն Սավուղին և ասեց, տղա ջան, էշերը կորել են, շտապիր, մանեք, գտիր, որտեղ են, բնականաբար պատգամ տվեց, որ մենակ չգնաս, մի հատ մեկին վերցրու հետ ընկերներիցդ, մի հատ ընկեր վերցրու երիտասարդներից ու հետը գնա, գնա էշերը գտիր։ Ուրեմն ինչ է ասում խոսքը, որ նա, երբ որ վեր կացավ, ուղևորվեց, դեպի այդ տարածքներով հասավ մինչև Սուփի երկիրը, և այդտեղ արդեն ինքը կանգ առավ և սկսեց նահանջ ապրել։ Տարբեր տեղերով Եփրեմի երկիր, Բենյամինի երկիր, այդպես անցավ, թե ինչ է դա նշանակում, քիչ հետո ես որոշակի կմանրանամ դրան։ Հասավ մի տեղ, որտեղ կանգնեց ու ասեց, «Ախպերս, արի չգնանք, ինչ կլինի»։ Պաճառը գիտեք որն է, նա պաճառ գտավ, որ այդ սահմանը չանցնի, որովհետև գիտեք ամեն մեկի համար սահման կա, ինչ որ տեղ կա, որ մենք չեն կարողանում անցնենք, մենք վախենում ենք անցնենք, որովհետև դա մեզ համար անորոշ մի տարածք է, մենք երբեք այդտեղ չենք եղել։ Լսում եք ինչ եմ ասում, կան սահմաներ, որտեղ մենք ամեն մեկս ունենք մեր սահմաներ, արդեն մեզ համար մենք բավականություն ենք ստանում այդ սահմանի մեջ, մեր հոգևորականության մեջ, հոգևոր լինելու մեջ, մենք շատ լավ ենք զգում, բայց Աստված անսահմանափակ է։ Եվ նա փորձում է մեր սահմանները ընդարձակել, հոգևոր սահմանները։ Եվ հիմա Սավուղը եկավ, կանգնեց, այդ բոլոր տեղերով լավ անցավ, շատ լավ անցավ, որտեղ տարածքները գիտեր, ուսումնասիրել էր, բայց մի տեղ հասավ, որտեղ մտահոգություն կար, կանգնեց, չասեց իր անկերոջը, պարս պատճառը, չասեց, ախպերս, ես վախենում եմ գնամ այդտեղ, այս տարածքը չեմ եղել ես, ինձ համար անորոշ է տեղը մտնելը, մտավախություն ունեմ, չեմ կարող անցնել, այլ քողարկեց։ Գիտեք, չեն չէ նշանակում քողարկելը, մենք քրիստոնյաներս լավ գիտենք դա ինչա նշանակում, չէ, ֆրիկանել, չէ, կարողանում ենք լավ սիրո սարքել, ասել, իրականությունը չներկայացնել, գիտեք որն էր, ասեց, որ գիտես հիմա իմ հայրս մտահոգված է ինձանով, հայրս հիմա իմ մասին ա մտածում, արի թողենք սա, գնանք հիմա հերս էշերը կործ թողել ա, և հիմա մտածում ա իմ մասին, վերադառնանք, հիմա ուզում ես տեղ կանգնենք, ուրեմն սահմաներ կա, որոնք մենք պարտավոր ենք անցնել, Աստված ինքն է ուզում, որ մենք անցնենք այդ սահմանները, ինքն է նախասահմանել, չէ, մեր ժամանակներում խարիզմատիկ մեծ հրաշալի ուղություն կա հիմա, չակերտերի մեջ անգամ կարող եմ ասել, որ մարդիկ իրենք են կերտում իրանց ընթացքը, օրինակի համար նախապես արդեն որոշում են էշերը կորցնեն, ինքը ավտոմատ կորցնում է իր էշերը, հետո մի խումբ երիտասարդ հետը վերցնում է, որ ճանապարհին իրան գովելով տանեն, հասկանու՞մ եք, այսինքն մարդիկ կան, իրենք կառուցում են, որ ցույց տան, որ իրենք կանչված են և իրենց սահմանները պիտի ընդարձակեն, և հրճակում են, այդ ամբողջը պիտի մենք վերցնենք, չէ, այդպես էլ կանում են, բայց միշտ չէ, որ հաջողության են հասնում, բայց կա, որ Տերը ինքն է քո սահմանները ուզում ընդարձակել, որտեղ դու հասունացել ես, քո ժամանակը եկել է, սա նորմալ է, սա բնական է, սա արեստացին չէ, սա բնածին է, որ դու պետք է քո սահմանները ընդարձակես։ Իդեպ, հիմա այստեղ կանգնենք, մի երկու խոսք ասեմ, որ ամեն սահման չէ, որ մենք պետք է խախտենք, եղբանի դեպքում։ Որտեղ կան սահմաներ, որ չի կարելի խախտել։ Մի երկու խոսք այդ մասին խոսեմ, հետո անցնենք Սավուղի անցնող ճանապարհ։ Ուրեմն, ես գիտեմ, որ այսօր ձեզանից ոչ մեկը չեք համարձակվի, որքան է ձեզ ստիպեն, որ Ադրբեջանի սահմանը անցնենք։ Ոչ մեկը չեք համարձակվի, որտեղ բոլորը նորմալ հասկացող մարդիկ եք, կան սահմաներ, որ խախտելը մահացու է և վտանգավոր։ Թերևս փորձել են ոմանք, մարախուղի մեջ գյուղացիները չեն նկատել, հանկարծ միամիտ անցել են Ադրբեջան, կամ ինչ-որ մեկը չհասկանալով մտել է և հիմա ձերբակալված են։
Այսինքն մենք գիտակցում ենք, ինչ սահման կարող ենք հաղթել, որն է վտանգավոր եւ որը վտանգավոր չէ։ Ուրեմն ինչի ասում ժողովող գրքի հեղինակը Սողոմոնի իմաստունը։ Ժողովող 18-ում գիտեք ինչի ասում, ասում է, ով որ ցանկը քանդի, օծը կկծի։ Այսինքն կան ցանկեր, սահմաներ, որ դու իրավունք չունես դա անցնես։ Դա աստծո սահմանը չէ, դա խավարի թշնամու սահման է։ Դու իրավունք չունես անես դա։ Չէ կարող ես անել։ Կարող ես քանդել ցանկը, բայց գրված է օծը կկծի։ Կամ առակած 22-28-ում գիտեք ինչի ասում։ Ասում է՝ մի շարժի տեղիցը վաղեմի սահմանները, որ շինել են քո հայրերը։ Այսինքն սահմաններ կա։ Հայրերը, հասկացեք, այստեղ խնդիրը չի վերաբերվում հայրերի ավանդույթը, ազգային սովորույթները, ամենևին սրա մասին չի խոսք, այո, այլ վերաբերվում է հայրերին տրված աստծո պատգամները, սահմանները, Սուրբ Աստվածաշնչյան սահմաններ։ Իրավունք չունենք մենք դրանք խախտենք։ Օրինակ, շաբաթ օրը մի մարդ անապատում որոշեց, որ գնա փայտավոր։ Մարդը փայտը բրծել էր, կին ասեց, այ մարդ, վեր կանց գնա փայտ բեր, չես տեսնում, պիտի շոթ թխենք, հաց թխենք, երեխեքը պիտի ուտեն։ Չէ, նա ոչ որ թե սկիզբը նորմալ ենք սարքում, ված բան չկար։ Մարդը վեր կացավ, գնաց շաբաթ օրը փայտ հավաքելու։ Դե գործը ի՞նչ է, փայտա, պահ, մի մեծ բան անում։ Փայտ հավաքում, ու իրա շահերը չի հետապնդում, չի գողանում, չի սպանում, չի թալանում։ Գնացել է փայտ բեր իր ընտանիքի համար։ Բռնեցին։ Ասին այդ տղաս ի՞նչ ես անում շաբաթ օրը այստեղ։ Սկսեց բացատրել։ Կարծում եմ, եթե բացատրեր, այսպես կլիներ, հա, մի քիչ երևակայությանը զարտամ։ Տղեք, բա երեխեքը սոված են։ Բայց փայտը ոնց չտանեմ, կրակ վառեմ։ Բա չտանեմ, շոթ թխենք, երեխեքը սպասում են։ Բա չտանեմ, քինս ինձ է սպասում, ցուրտ է գիշերը, չտականանք ինչ որ ձև։ Մի խոսքով, իմ ընտանիքի համար եմ անում։ Էնպես կարող է բացատրել, որ հարցնողը հանդիմանվեր։ Իդեպ այսօր էպես է, գիտեք, երբ որ ասում ես, իրակի օրը որտեղ էիր, գնացել էի փայտ հավաքելու։ Ես գործ էի գնացել։ Գիտես, ես չէի կարա չգնալ։ Ախեր Հովիվ ջան, ախպեր ջան, հասկացիր, եթե ես չգնամ, բա ոնց կլիմ քին, իմ երեխան։ Հաճախ Հովիվը հանդիմանվում է հարցնելուց։ Ո՞վ ազգում ասպես ինչ հիմար բան հարցեց, այս մարդը արդար մարդ է։ Այս մարդուն բռնեցին, բերեցին Մովսեսի մոտ, ասին, գտել ենք այս մարդու փայտ հավաքելու շաբաթ օրով։ Մովսեսն ասեց, պատգամ չունեմ, կանենք մի հատ գնամ տիրոջը հարցնեմ։ Գնաց ասեց, ով տեր, այս մարդուն գտել են շաբաթ օրը փայտ հավաքելուց, ի՞նչ անենք։ Սահմանը շաբաթի խախտել է այս մարդը։ Ի՞նչ անենք։ Գիտեք ինչ ասեց։ Սպանեք։ Քար գոցեք, սպանեք։ Եթե մեկը ուղակի որպես մարդ մտածի, պիտի ասի, այ մարդ, ո՞նց սպան այդ մարդուն։ Բա մեղ չի այս մարդը։ Հելել է իր ընտանիքի համար լավություն արել։ Իսրայելի տղաներից մեկը չէ, շատերը լսում են, որ կողքը Մադյամի երկրից, այդ տարածքից գիշերը դիսկոտեկա է։ Աղջիկները պարում են, խորովածի անուշահոտ բուրմունքը տարածում ամբողջ շրջապատում, ճչում են, ծիծաղում են, երգում են, ու աղջիկների գայթակղ ի՞նչ ձայնն է գալիս։ Մի հոգի, սկսում է մեկից, մեկը որոշեց, որպեսի դասալիք լինի, մի հատ գնա տես այնտեղ ինչա կատարվում։ Եթե բան այդքան հաղակում են, չգնամ տեսնեմ թե ինչա կատարվում։ Մարդը կարող է փորձանքի մեջ անցնել, չհասնեմ օգնեմ։ Բայց չչում են, հաղակում են, բայց մեզ են կանչում, չգնամ տեսնեմ այդքան։ Ինչա, գիշերով բանա, միացել եմ կնոպկան, բանա անում այնտեղ, ինչո բանա ցույց տալիս, բայց գիշերով չմտեմ տեսնամ դե ինչա կատարվում։ Ինչա եղել որ։ Գնաց մենակ։ Եվ ասոխոսը հետագայում ներկայացնում է որ 24000 հոգի խփեց ու մեռա, որտեղ է 24000-ն էլ այդ հանցանքի մեջ ընկա։ Գիտեք, մենք ինչպես ենք նայում, ինչպես է մեր տեսողությունը։ Մենք մեկին ենք տեսնում, տեսանք մեկ մարդ, որը գնացել է փայտ հավաքելու, եւ այս մեկին ինչու պետք է սպանել։ Տեսանք մեկ մարդ, որը ուղղակի դուրս էր եկել, տեսել էտիշ չի չաղաղակա, միայն դրա համար էր գնացել, բայց արդյունքում ի՞նչ եղավ։ 24000 իսրայելացի մեռավ։ Այսինքն Աստված պատժեց։ Հիշում եք, Աքարը, երբ որ մեղք գործեց, վերցրեց ոսկի լեզուն, վերցրեց բաբելոնյան վերարկուն, տարավ թաքցրեց դե լավ նպատակների համար։ Ինչ է, այմար, դե պիտի անտեր կորեր, ոսկի է, էլի, երեխեքիս համասարան ընդունեմ, ապագան տամ, ինչ է, հո իմ համար չեմ ուզում։ Իրականում հայր եմ, էլի ծնող եմ, ես ամենի նպատակով ինձ համար չէ, ես չեմ ուտելու, դա իմ երեխիքի համար եմ ուզում։ Նպատակները կարող են լինել շատ բարի, շատ զգայուն, ուղղակի սիրտ շարժող եւ միտք ցնցող։
Բայց այս մարդու պատճառով հիշում եք դեր ինչ ասեց։ Չասեց Աքարը մեղ գործեց, ասեց Իսրայելը մեղ գործեց։ Զարմանալի է, Տեր Աստված, բայց ինչ Իսրայել։ Մի մարդ է մեղ գործել։ Ինչու է Աստված խնդրին այդպես մոտենում։ Գիտեք ինչ է ասում Աստվածաշունչը։ Պողոս Առաքյալն ասում է. Մեկ մարդու անհնազանդությամբ մեղքը մտավ աշխարհ, մեկ մարդու միջոցով։ Եվ ամբողջ աշխարհը ընկավ մեղքի մեջ։ Եվ Հռոմեացի 3:13 եւ այնտեղ իր համաներում ասում է արդար չկա, մեկն էլ չկա։ Ամենը մեղանչեցին եւ Աստծո փառքից ընկան։ Նրանց ոտքերը աճապարում են արյուն թափելու, նրանց կոկորտերը բաց գերեսման է։ Այսինքն բոլորը մեղավոր դարձան մեկ մարդու պատճառով։ Այսօր էլ մեղքը դարձյալ գործում է այդպես։ Նա ընտրում է մեկին։ Մեղքը իր բնույթը չի կորցրել։ Մեկին վերցնում է եւ սկսում է ապականել բոլորին։ Ուրեմն, մենք տեսնում ենք մեկ մարդ, որ շաբաթ օրը փայտի ավակում, մենք տեսնում ենք մեկ մարդ, հա, որ ինչ է անում, սահմանը խախտում է, այո։ Մենք տեսնում ենք մեկ մարդ Աքարի պես, երբ որ գողանում հափշտակում բերում է, մեկ մարդ, բայց Աստված այլ բան է տեսնում։ Ուրեմն, մենք տեսնում ենք սերմ միայն, մեկ սերմ։ Իսկ Աստված այդ սերմի մեջ տեսնում է մի հսկայական անտառ։ Եթե դու սերմի մեջ անտառ չես տեսնում, դու շփոթված ես։ Թե դրական իմաստով Հիսուսի մեջ ենք մենք բոլորս, որպես սերմ, որ իջավ, ընկավ, մեռավ եւ մենք հիմա կանք, եւ նույնպես Սատանայի իմաստով մեղքը մեկի միջոցով մտնում է, տարածվում բոլորի վրա։ Եվ դրա համար կարճ ժամանակ հետո 24,000, դրա համար Աստված խիստ է նայում, որտեղ մի փոքրիկ թթխմորը բավական է, որպեսզի մի հսկայական զանգված խմորի խմորվի։ Մի փոքր մեղքը, անշարժ թվացյալ մեղք։ Ուրեմն, մենք պետք է փորձենք խնդրին նայել Աստծո աչքերով։ Երբեք կոմպրոմիսի չգնանք այդ արատների հետ։ Ուրեմն, կան սահմաններ, որ մենք իրավունք չունենք խախտել ու դրանք վտանգավոր են, բայց կան սահմաններ, որ մենք պարտավոր ենք անցնել։ Կան սահմաններ, որ մենք անպայման Աստված մեզ բերել է, որ մենք դա մեր տարածքներն է նվաճելու համար։ Իդեպ, երբ որ կանոնում ես այս սահմանի բերանը, միշտ վախը կա։ Գիտեք, անգամ ավետարանում գրված է Ղուկաս 5:39-ում, գիտեք ինչ ասես Տեր Հիսուսը, երբ որ մեկը 5-ին խմում է, նորին չի շտապում։ Ինչու՞, որտեվ 5-ը միշտ համով ու լավն է։ Մենք համակերպվում ենք 5-ի հետ, մեր 5 սահմանները մեզ հարազատ են, մենք ապահով ենք, գիտենք ամեն բան, ամեն թուփը, ամեն քարը, մենք բոլորը գիտենք, հետևաբար չենք վախենում, բայց երբ որ նոր տարածք ես մտնում, դու չգիտես ով ա քեզ դիմավորելու, ի՞նչ մարդիկ են, ի՞նչ ա քեզ սպասում։ Բարձրունք է, ժայռեր է, չգիտեմ, հարթ տարածք է, ի՞նչ մարդիկ կլինեն, չգիտես, դրա համար չենք շտապում նորին, այլ ասում ենք, այ մարդ, ինը լավ էլ քաղցրա, ինը լավ է մեզ համար։ Ես հիշում եմ, տարիներ առաջ, երբ որ իմ տեղ տղան 3 տարեկան երևի կլիներ, գիտեք ինչ արեց, ուրեմն, հլա իր տարածքը, որ ինքը ուսումնասիրում էր, լայնացել էր տարածքը, դեռ շենքի բակն էր, այդ ժամանակ այդ բակից ենքո մի քիչ էր անցնում։ Դա իր արդեն գտած տարածքն էր։ Արդեն տնից իջել էր, հասել էր բակը, մեծ տղայս հետ ես ու տիկինս տեղ էին գնում, եւ ես մեծ տղայս ասեցի՝ ուշադիր կլինես սրան, հանկարծ ես կոմենկում չկա, ձերքից բռնած, մենք մի հատ տեղ ենք մտնում ու գանք։ Ուրեմն, երբ որ մենք գնում ենք ես ու կինս, ես մեծ տղաս ուղղակի ուշադիր չի լինում, ես միշնեկը փորձում է խախտի սահմանները։ Մեր հետևից հեռվից գալիս է։ Մենք գնում ենք, չենք նկատում, սա գալիս է մեր հետից։ Գալիս է, գալիս է, գալիս է, ու մի պահ հայտնաբերում է, որ ինքը կորել է։ Դե երբ որ հայտնաբերում է ինքը կորել է, պապան, մաման էլ չեն երևում առջևում, անծանոթ շենքեր, ժողովուրդ, տարածք, որ երբեք չի տեսել, որպես երեխա ինչ պիտի անի։ Պիտի ձենը քցի գլուխը։ Հասկանում է, որ կորել է ինքը, եւ սկսում է լացել, ճչալ, աղաղակել, դե մարդիկ անցնում են անտարբեր չեն, նայում են, բալիկ ջան, ինչ աղել ես, կիալացում ես ու մեր երեխան, մի խոսքով անթադ լացում, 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 մինչեւ որ մեկը անցնում, ասում է, ինչ աղել, դեր մը հավաքված են, մեկ էլ, այ սան, ով ա ճանաչում ես երեխուն, ես թաղից ա թե չէ, ոման գալիս են, ասում են, չեն ճանաչում, մի խոսքով մի երկու հոգի ասում են, ասում, ասա մեր արույի տղեն ա, որտեղից այն ներքևի շենքն ա, այդպես։ Մենք էլ գալիս ենք տուն, ես ու տիկինս, մեջը տղայս մեծի սուր աղբեր չկա, բարձացել ենք տուն, չկա։ Հիմա խառնվել ենք իրար, այդ նոր պահերն ա, արդեն տագնապի մեջ ենք, տան մեջը, մեծի վրա բարկանում եմ այդ տղա, ուր աղբերդ։ Շուտ էի չեք նա տեսնենք, ինչ ա, մեկ էլ դուրը ծեցում են, դուրը բացվում ա, երկու հատ իմ տարիքի տղեկ են մտնում, մեկ էլ ես մեղավորների գլուխը,
Միշտ եկես, մտնում է հենց մեզ տենումով, զրոցը կծում է վախից, որ մտացում է պիտի պատոշվի, դրա համար շուտ լացում է, որ արդեն տարապյալ, բազմաչարչալ վիճակի մեջ է մերի շծեցեք, վիճակս ահավոր արդեն, ու մտնում է ձերքին էլ միատ մեծ տոպրակ, ձելավոնի տոպրակ. Վերջը, այս սրանք աղբերս երեխ է տահա, վերջը գարձը շնորհակալություն տղի ջան, այ աղբեր ասում այս խերջ երեխեն հալացում է, լացում է, շնորհակալ եմ տղի ջան, դե երջը, ճանապարում եմ, լարի ներս, լացելով գալիսա, դե գրկում եմ, մի քիչ մխի թարմեմ, հասկանում եմ, արդեն լացը կոտրվում է, վերջանում, մտում ենք ճաշասենյակ, ասում եմ, ձեքի ցելեֆոնին չի այդ տղա, բացում եմ ուրեմն մեջը, դե դիտի 95, հա, երևի 94 թվերը երևի, լավ չեմ հիշում, երևի այդ ժամանակները, վատ ժամանակները, դեռ պատերազմը վերջնական չի վերջացել, բացում է ցելեֆոնը, մեջը բանան, իսկի մենք այդ վատ բանան չենք ուտում, հա, սնիկերս, չգիտեմ այդ լիքը շոկոլադներ, կոնֆետներ, սենց, ուղղակի անդադ լացել, անդադ տվել են, անդադ լացել, անդադ տվել են, որ ձենը կտրի մի կերպ էլ էս երեխան, հիմա, այս սահմանախախտը կանգնած է իմ առաջ, բայց լիքը ավարով, հիմա նայում եմ ծիծաղում եմ, ասում, չէ, ոնց որ թե արժ էր, ամեն, պարտ տիրոջը, կեք տիրոջը պարտանք, արժ էր, այսինքն, չէ, նեն չի, որ պիտի ասեմ տղաջան, ինչքան կարաս միշտ գնա, դա չի ասացս, բայց սա բնականոն բան էր, երեխան մի օր պիտի սամանը ընդարձակ էր, արդյունքում ինքը վերադարձավ ավարով, ինքը օրտնվեց, ինքը ստացավ. Հասկանում եք ինչ եմ ասում, իմաստը, այսպիսով երեխեքից խեր կա, ժողովողը հենց նույն իմաստուն ասում է Սողոմոնը, 4:13-14 ժողովողում, լավ է մի աղքատ և իմաստուն երեխան, լավ է երեխան, աղքատ բան չկա, քանթե ձեր և անմի թակավորը, որտև ես երեխան գալիս է իր սահմանները ընդարձակելու, թակավորելու, իսկ այդ մեծը, այդ թակավորը, իր թակավորության մեջ ծնված անգամ, աղքատա, որ չի ուզում լուսավորվել, չի ուզում սահմաններ ընդարձակել, հասկանում եք, ուրեմն մեզանից յուրաքանչյուրս կանչված ենք, որ մեր սահմանները ընդարձակվի, և Աստված մտահոգված է, և նա ուզում է, որ դա այդպես լինի, ուրեմն ինչ եղավ, երբ որ սավուղը հասավ, այստեղ կարդում ենք, չէ, Եփրեմի սարին, Սաղիսա երկիրը, Սաղիմ, գիտեք, հրյաները, անունները պատահական չէին դնում, իրենք այդպեսի ժողովուրդ են, երեխաների անունները պատահական չէր, տեղայքի անունները պատահական չէր, քաղաքների անունները պատահական չէր, սրանց մեջ հաճախ շատ իմաստներ կար, օրինակ ես փորձեցի վերլուծեմ այդ անունները, և ի՞նչ տեսա, ուրեմն Եփրեմ ինչ է նշանակում, պտղաբերություն, հա, դե այդ տարածքով Սահուն անցավ ինքը, այդ սարերով, այդ իրանց տարածքն է, Բենյամինի տարածքը, ինքը գիտի այդ մոտորապես Եփրեմի սամանի կողքից սարերը, որոշ հատված մտնում է Բենյամինի մեջ, ա ինքը տեղ պատղաբերա դարձել, ինքը տեղ օր տվել, դա իր տարածքն է, Սաղիսա երկիր հասավ, ծարավեմ, ծարավեմում տիրոջ ջրերին, միշտ հագեցել եմ այս տարածքում, այս լեռներում, այս կողմերում, սա իմ երկիրն է, Սաղիմ նույն բառը, Սաղեմ բառը, նույն Շալոմ բառն է, այսինքն ես խաղաղ եմ նրա հետ, քանի դեռ ես տարածքում եմ, ես միջավայրում եմ, ես ինձ լավ եմ զգում, ես խաղաղ եմ նրա հետ, հետո Բենյամին ինչ է նշանակում, աչի որդի, օրդության որդի, քանի դեռ Բենյամինում եմ, որտեղ ինքը Բենյամինից էր, ես այս տարածքում ինձ լավ եմ զգում, այ Սուփ, Սուփը նույն Ռաման է, Սամուելի քաղաքը կոչվում է նաև Սուփնում, Սուփ նշանակում է պղնձյա բարձունքներ, այստեղը չեմ կարում ալեմ, աչկերիս արդեն ես պղնձյա բարձունքներս, լեռներս, քարքարոտ տարածները, ես հիմա պիտի նվաճեմ, բարձանամ, սա ինձ համար խնդիր է, անշար գլուխս ինչի եմ շարի տակ դնում, որ ինչու չեն նմանվում այն քրիստոնյաներին, որոնք նույնն են երեք այսօր և հավիցել, ինչու նրանց չեն նմանվում, կան քրիստոնյաներ, որ նույնն են երեք այսօր և հավիցան, և իրանց համար դա նորմալ է, բայց ինչու, դա նորմալ չէ, որովհետև միայն Աստված կարող է լինել երեք այսօր և հավիտյան նույնը, դա միայն նրան է բնորոշ, բայց ես իրամուկ չունեմ, ես երեք ուրիշ էի, այսօր ուրիշ եմ, և վաղը ուրիշ պետք է լինեմ, բարի բուն դրական իմաստով, այսինքն ես պետք է փոխվեմ հավատքից հավատք, զորությունից զորություն, փառքից փառք, սա ընթացք է, սա քրիստոնեի ընթացքն է, և սա շատ նորմալ է, և հիշում եք Եզեկիայի ջրերը, չէ, 47 գլուխ եթե չեմ սխալվում, երբ որ ինքը տեսա, որ այո, այդ մարդը այդ հրեշտակ իրեն առաջնորդում էր, որ մտի ջրերը, 1000 կանգուն գրած այդ ջրերի մեջ, ջրերը մինչև գարշապարն են, չէ, գիտեք, մենք ուզում ենք, որ միշտ, ունակ,
ովքեր են շատ վատ լողանում ջրի մեջ, ու ձեր բարձաստեն։ Այս ձեզ լավ եմ հասկանում, թե ես ոչինչ արդեն սկսել եմ սովորել, բայց գիտեք ինչու եմ լավ հասկանում, որտեվ երբ որ քո ոտքը գետնին կպնում, դու հանգիստ ես։ Սիրտդ ընկնում է տեղը, այտենց որ լողանաս այդ ափի բերանով, կարող ես սևանը պատտես։ Մենակ թե ոտքերդ գետին կապնի, այդպես չի, զգաս որ խոր չի։ Հենց որ զգում ես ոտդ խփում ես տակը, չի կպնում, սիրտդ կանգնում է, վրաշ տապում ես այդ, այդպես է, թե այդպես չի։ Այսինքն դու միշտ ուզում ես, որ ոտքդ կպնի գետնի, դու ուզում ես քո զգայրաներ աշխատի, դու վստահ լինես, որտեղ ես կանգնած, ինչ ես անում։ Այ հազար կանգունի ժամանակ մտելա ջրերը, քրիստոնյա եմ էլի, ինչ եղել որ մասնակցում եմ եկեղեցու, փարկեմ տալիս տիրոջը, տասանորդ, փարաբանության մեջ եմ, գուցե պատգամ եմ տալի, ծառայում եմ, քարոզ եմ տալի, կապ չունի, գուցե հովիվ ես, ի՞նչ կապ ունի։ Ինձ համար լավ է, ոտքերս ջրերին տակ, այդ հատակը զգում եմ բավական, հազարել գնացի մինչև ծնկներս, էլի ոչինչ, խոր եմ մտել, բայց էլի ոտքերս կարևորը շոշափեն, ես զգամ, իմ սահմանը զգամ։ Եվ այսպես եկա մի պա, երբ որ այլևս ոտքերդ գետին չի կպնում, վերջ։ Սա մի ուրիշ միջավայր է, սա մի ուրիշ հաղորդակցություն է։ Դու չգիտես, այդ գետը արդեն ինքն է քեզ կառավարում, դու այլևս քեզ չես կառավարում։ Եվ չգիտես Աբովյանից մտար այդ գետը, գուցե Մոզամբիկից դուրս գաս, չգիտես։ Այդ գետը որտեղ տարավ տանելու է։ Այ հաճախ մենք դրանից ենք վախենում։ Մենք ուզում ենք միշտ վերահսկել մեր սահմանները, վերահսկել մեր հոգևոր ընթացքը, որը շատ վատ է, որը ճիշտ չէ, որտեղ հինը մեզ համար հարազատ է։ Հիմա այս մարդը նույն վիճակի մեջ էր, կանգնած է սահմանի բերանին, ժայռոտ լեռները տեսնում է, վախենում է, եւ փոխանակ անկեղծությամբ ասի իր անգերոջն, ասի, ախպերս լավ էլի, արդեն վախում եմ, էսի ճիշտ տարածք է, ի՞նչ գիտեմ, թե ինչա լինելու։ Թե պետք է Իսրայելի տարածքը, բայց չեմ ուզում գնամ։ Պապան մտածում է մեր մասին հիմա։ Պապան ամեն ինչը թողել է, հիմա իմ մասին է մտածում, ես հորս մասին եմ մտածում։ Միայն Աստված գիտի ինչ անում սա, այս մարդը ինչու է այդպես վարվում։ Ուրեմն ես այդ հերիտասարդի անունը գրված չի այստեղ, իր անգերոջ։ Բայց փառք տիրոջը սենց լավ անգերոջ համար։ Լուրջ եմ ասում։ Շատ կարևոր է ով քո անգերը։ Քո անգերը կամ քեզ կօգնի հասնես քո թակավորությանը, կամ ամեն բան կանի, որ դու երբեք ու երբեք չհասնես քո թակավորությանը։ Շատ կարևոր է ով է քո անգերը։ Այս մարդու անունը գրված չի, բայց իմ սրտի մեջ գիտեք ինչ կասեմ, երբ որ երկին գնանք, ես շատ կուզեմ այս տղային տեսնել, ով է եղել սա։ Երբ որ Սաբուղը նահանջ էր ապրում, արդեն խուսանավում էր եւ ասում էր, ապան մեր մասին է մտածում, այս մարդը ուրիշ բան էր ասում։ Այս տղան ասում էր, լսիր, այստեղ մարգարեկ արդեն հասել ենք, այս դժվար տեղը անցնենք, այնտեղ քաղաքում մարգարեկա, գնանք, ինքը կասի կործված էշերի մասին էլ մեր գնալու ճանապարհի մասին, արի գնանք, բան չի մնացել։ Մեկ էլ նորից սկսում արդեն նահանջել, ախպերս դատարկ ձեռով ուր գնանք, բան չունենք տանելու, այս մարդուն ինչ տանենք, ոչ հաց ունենք, ոչ բան ունենք, արի հետ դառնանք։ Այսինքն Սավուղ ամեն բան անում էր, որ նահանջ ապրեր, ամեն բան անում էր, որ հետ դառնար, իր վախը չէր ուզում բաց այդ ընկերոջը ներկայացնել։ Իսկ այս երիտասարդը համարձակ ամեն բան, թեև չգիտակցված, բայց ամեն բան անում էր, որ իր ընկերը հասներ նպատակին։ Եվ ասում է, լսի իմ ձերքին, հա, մի քիչ, մի չորրորդ, քառորդ, հա, սիկը արծաթ կա, արծաթ, կգնանք, մարգարեին դատարկա ձեռը չենք ներկայանա, արի գնանք։ Եվ գիտեք վերջում ինչ ասեց, հանձնվեց, ասեց, լավ ասեցիր, մե իհարկե լավ ասեց, շատ լավ ասեց, այս ընկեր ամեն բան արեց, որ այս մարդը հասնի մարգարեին, ոչ միայն մարգարեին, այլ որպեսզի իր թագավորությանը հասնի, իր սահմանները ընդարձակվի, այդ ճեղքումը կատարվի։ Ես հիշում եմ 90-ականներին, երբ որ ապաշխարում էին, այն ժամանակ շատ մեծ էր եկեղեցին համեմատաբար, եւ դա կուլտուրայի տան, երբ որ արդեն ժողովներ ընդեղ էին կանում, գիտեք մի բան հայտնաբերեցի, ուրեմն ժողովից դեռ չսկսած, մեկ էլ ժողովից հետո, միշտ մի մեծ խումբ հավաքում էր ինչ-որ կողմի վրա, տղեկ էին էլի հավաքվում, այդ տղեկն էլ մեկը մեկից տարօրինակ, անհասկանալի մարդիկ էին, անհասկանալի, լուրջ չէին ապաշխարում, քալ չէին վերցնում, հոգևոր իրականության մեջ չկային, եւ գիտեք ինչ էր զարմացնում, սրանք սկզբում իրար չէին ճանաչում ոչ մեկը, այսինքն մեկը գուցե դարանի մոտից էր, մեկը սալանջից էր, մեկը միկրոյից էր, մեկը չգիտեմ որտեղից էր, սրանք սկզբում իրար չէին ճանաչել, բայց ո՞նց են իրար գտել, սրանք ո՞նց են գտնում իրար, խումբ կազմած կանգնած են, ոնց որ քաղաքում նարկամաներ իրար են գտնում, ալկաշներ իրար են գտնում, չէ՞ տեսկա, մաստեր իրար բռնում է, սրանք էլ հատուկ միշտ կա էլ այդ ճահիճը, միշտ ջրի կողքը, գետի կողքը, ինչպես Մարգարեն ասում, միշտ այդ ճահիճը կա, որ դրանք չեն բժշկվում, սրանք իրար գտնում են ու իրար օգնում են, որ երբեք չապաշխարեն,
ամեն բան անում են, որ չապաշխարեն։ Ու կա մի ուրիշ խումբ, որ սրանք իրար, օրինակ ինձ, ես երբ որ նորի ապաշխարում, մեկը մի խոսք ասեց, ինքն էլ չհասկացավ ինչ ասեց։ Ասեց, «Այս եղբաներին բռնի, կողքներից փոք չգաս, քո սովորելու, քո լսելու ժամանակ»։ Եվ ես ուր ու գիշեր իրանց կողքին էի։ Ինձ եթե անգամ դռից դուս անեն, ես պատուհանից էի մտնում։ Ոչ թե պանդրես տղա էի, բայց ես սիրում էի լսել, նստել, լսել աստծո խոսքը։ Որտեղ ես սպունգի պես է ծարավ էի, այդ ջուրը գալիս էր իմ կյանքի մեջ, ես սիրում էի սովորել լսել։ Այդպիսի մարդիկ էլ առանձին են իրար գտնում։ Ուրեմն, ով է քո ընկերը, եղբայրս է քույրս։ Շատ կարևոր է դու հարցնես, ով է քո ընկերը։ Կարո՞ղ դու գովես, մեծարես, պատվես իրան, բայց մարդկություն ինչ ասում իրա մասին։ Քո կողքիները ինչ կարծիք են, քո հովիվ ինչ կարծիքիա։ Առաջնորդները ինչ կարծիք են, ձեր ընկերակցությունը բարի վարքեր ապականում է, թե օրհնության պատճառը, որ դու հասնես նպատակին։ Ահա, սրանք պատահական գրվածքներ չեն, սա հեքիաթներ չէ, սա հնացած պատմություններ չէ։ Եթե ուզում եք իմանաք ավելին ասեմ, սրանք շատ արդիական են, որտեղ Տեր Հիսուսը ինքն ասեց. «Քննեցեք գրքերը»։ Այն ժամանակ նոր կտակարան չկար, հին կտակարան էր։ «Քննեցեք ամբողջ հին կտակարան»,  ասում էր Հիսուսը, այդ բոլոր պատմությունները իմ մասին են խոսում, ասում էր Հիսուսը։ Իմ մասին։ Ուրեմն հին բան չկա այստեղ։ Սա է մեր կյանքի ուղեցույցը։ Ամեն խնդրի վրա պիտի կանգնենք, տեսենք Հիսուսը մեզ ինչ է ասում, ինչ է սովորեցնում։ Կանես, կլսես, կընդունես, օրհնված կլինես, չես անի, խնդիրների առաջ կգանես։ Ուրեմն ինչ է։ Մի էսպիսի պատմություն կա Աստվածաշնչում գրված, առաջի մնացորդած 4:9-10. Ուրեմն մի անձնավորություն կար, մի նախադասություն էր մարդու մասին գրված, էլ գրված չի, բայց այս մարդու մասին կարելի է մեծ քարոզ պատրաստել, և շատերը քարոզում են։ Անունը Գաբես էր, մայրն էլ անունը դրել էր «Ցավով ծնեցի»։ Պատկերացնում եք, փողոցում գնում եք, գրում եք «Ցավով ծնեցի, ցավով ծնեցի»։ Բոլորը պտտվում են, «Սովա»։ Մենեն էլ ընդդեղից ամոթից, այսինքն մի անունը դրածքի բանի պետ չի, և այդպես կանչում էին իրար, իրա որդու անունը այդպես էր։ Եվ այս մարդը այդ պիտակը կպցրած ոչ միայն անուն էր, այլ այդ անունը ներգործում էր իր ամբողջ կյանքի վրա բացասական իմաստ։ Այս մարդը անհաջողակ էր։ Ես կարծում եմ, այստեղ մարդիկ կան նստած, որոնք հետ փորձում են ժպիտով, այո, փարտիրոջը ցույց տալ, որ ուրախ են փարտիրոջը, ամեն բան ներկայացնել, որ լավ է, բայց ներքուստ այդ մարդիկ գտնում են, որ լուրջ խնդիրներ ունեն։ Սահմաններ կա, որ արդեն այդ սահմանների մեջ իրանք արդեն տառապանքի մեջ են, տվայ տանկերի մեջ են, իրանց պետք է նոր հաղորդակցություն, նոր թարմություն, նոր չափանիշներ Աստծո հետ։ Եվ հիմա մենք տեսնում ենք, այս մարդը այդպիսին էր, այս մարդը նեղված էր, և մի օր Աստծո առաջ եկավ և խնդրեց, որ «Տեր, եթե ինձ լսես, եթե իմ սահմանները ընդարձակես, եթե ինձ որտես սահմաներս ընդարձակես, հասել այդ պահը, կուլմինացիան, այլևս չեմ կարող ես սենց ամփրել, սենց քրիստոնեություն չի լինի, ինչքան կարելի է, ամեն անգամ նույն, ամեն անգամ նույնը, նույնը, ես ինձարից արդեն հիաստափել եմ, որքան կարելի է, ընդարձակիր, ես գիտեմ դու մեծ Աստված ես, տուր մեծ սահմաներ, ես քեզ կմեծարեմ, ես քեզ կփառավորեմ, ես քեզ կպատվեմ, Տեր, միայն խնդրում եմ լսիր»։ Եվ գրված է, Աստված լսեց և տվեց։ Եսպեսի պատմություն պատմեց Միացյալ Նահանգներին 90-ականներին եկած մի եղբայր էր։ Պատմությունը տվյալ։ Վերցնում են մի հատ մեծ ակվարիում և էքսպերիմենտ են անում, փորձարկում են կատարում, փորձարկում է հետևյալն է։ Ուրեմն թափանցիկ մի հատ ապակի այդ մեծ ապակու մեջտեղ որպես պատ դնում են բաժանելու համար, բայց որտեղ թափանցիկ է, չի երևում։ Դասեք չի զգացում, որ դա հայելի է դրած, բան, ապակի է դրած։ Մի կողմում գցում են, ուրեմն, ձուկ, այդ խիշտիկը, գիշատիչ, ներողություն, գիշատիչ ձուկ են գցում, մյուս կողմում որպես որս, ձկներ, հասարակ, որ ես բան գիշատիչը պետք է դրանց ուտի։ Ուրեմն, որոշ ժամանակ ես գիշատիչ դեր որ տեսնում ասրանց, անմիջապես փորձում հարձակվի սրանց վրա, գալիս է խփում այդ ապակուն, գալիս է խփում այդ ապակուն, անգամ անխելի ձուկ այդքան խփելուց հետո հասկանա, որ քթին շատ խփելով արյուն կգա, հետ է քաշում։ Միշտ գալիս կտրուկ ու կողքով անցնում, կտրուկ արդեն վեր, սահման կա, չի կարելի անցնել, հասկանում որ չի լինում անցնել։ Եվ այսպես երկար ժամանակ պրոցեսը գնում է, նրանք էլ իրանց համար պատտում են, հա, գայթակղություն են բերում ես ձկանը, բայց ոչինչ չի փոխում, չի կարողանում ես հասել և նրանց ուտել։ Մի օր հանգիստ զգուշությամբ բարձրացնում են այդ ուրեմն ապակին, սկզբնական շրջանում դարձյալ այս ձուկը գալիս է գիշատիչը մեծ արագությամբ, այդ նույնտեղից անմիջապես հետադառնում, հասմատիկ նորից հետադառնում, ինչու, որովհետև իրամոտ ֆիքսվել է,
Սա իր սահմանն է։ Իմ առջև կա դրված սահման, բայց նա չի հասկանում, որ այլևս սահմանը ընդարձակված է նրա։ Եվ այդ բոլոր կերերը իր համար են։ Իհարկե դա կարճ ժամանակ է տևում, հետո անցնում է, բայց խնդիրը հետևյալն է։ Կան մարդիկ, որոնք երկար տարիներ այդ սահմանը տեսել չեն ասել։ Ես հավատում եմ մի Աստծո, ես գիտեմ իմ սրտի խորքում, որ նա ուղղակի այնքան մեծ Աստված է։ Երբ որ ինձ մեկ-մեկ լինում առիթ ասում են, ախպերս, ուրիշ եկեղեցուց, մեր եղբայրներից, քույրերից, ասում են, բա դու սկզբում դե չէր քարոզում, դե չէր խոսում, դե չէր մտածում։ Ես ասում եմ, թանկագիներ, ես սկզբում այդ հասակի մեջ էի, այդքան էի հասկանում, բայց ես փոխվում եմ, ես մարդ եմ, ես փոխվում եմ, թեև ձեզ համար դեպի վատն եմ փոխվել, բայց ըստ իս դեպի լավն եմ փոխվում, կսայթակեմ, կնգնեմ, բայց գիտեմ, որ Աստված բարձրացնում է, ես փոխվում եմ, ես մարդ եմ, ես չեմ կարող լինել երեկ այսօր Հավիտյան նույնը, որտեղ ես կմեռնեմ դրանից, ես ուզում եմ աճել, ես ուզում եմ գնալ, ես ուզում եմ Աստծուն ճանաչել, ես ուզում եմ խորությունների մեջ գնալ, որտեղ բոլոր գանձերը, աշխարի մեջ անգամ բոլոր գանձերը Աստված խորը տեղերում է թաքցրել, ոսկին, տարերի վրա չի աճում, ալմաս քարը, որից ադամանդ են կառուցում, պատրաստում, նույնպես թաքնված է ջրերի մեջ, պիտի գնաս, ես իմ խոր տեղերից գտնես, նավթը, ասեք, լիք արծաթը, այսինքն բոլոր կարևոր թանկարժեք բաներ Աստված խորը տեղերում թաքցրել է, դրա համար պետք է պեղել, պետք է խորանալ, պետք է գնալ, մտնել, հասնել, եւ այդ բոլոր գանձերը Երևան հանել, այդ լույսը հանել, այդ բոլոր գանձերը, դրա համար պետք է լինել ուղղակի մարդ, որը սիրում Աստծո խորությունը, որը աստվածային քրիստոնեության կյանքում մակերեսով չի ուրախ, մակերեսային քրիստոնյա չի, նա սիրում է Աստծո խորությունները, եւ Աստված իր հոգին տվեց, որ մենք դրա խորությունների մեջ գնանք, այդպես է ասում Սուրբ Գիրքը, տվեց իր հոգին, տվեց արտոնություն, հնարավորություն, որ մենք գնանք նրա խորությունների մեջ, ամեն։ Ուրեմն վերջում ուզում եմ մի պատմության վրա կանգնել, որը գրված է Երկ երգոցում, երկրորդ գլուխ, մի քիչ էլ անցնենք լիրիկայի ժանր, ուզում եմ ընթերցել երկրորդ գլուխ 8-ից 13 խոսքեր, ուշադրություն դարձրեք, ինչ է ասում Սողոմոն իմաստուն։ Իմ սիրեկանի ձայնն է, ահա նա գալիս է, թրջտելով սարերի վրա, ոստոտելով բլուրների վրա, իմ սիրեկանը նման է այծյամի կամ եղնիկի ձագի, ահա նա կանգնած է մեր պատի ետևին, դիտում է պատուհաներից, զննում է վանդակներից, իմ սիրեկանը պատասխանեց եւ ասաց ինձ, վեր կաց, ով ընկերուհիս, ով գեղեցիկս, ու արի եկ, որովհետև ահա ձմեռը անցել է, անձրևը անցել գնացել է, ծաղիկները երևում են տափի վրա, երգերու ժամանակը հասել է, տատրակի ձայնը լսվում է մեր երկրումը, թզենին հասցնում է իր պտուղները, եւ ծաղկած որդերը հոտ են բուրում, վեր կաց, ով ընկերուհիս, ով գեղեցիկս, ու արի եկ։ Եվ որ այս հատվածը ընթերցում էի, ուղղակի բռնվել էի սրա վրա, եւ այսպես խորացել եմ այս պատմության մեջ։ Պատմությունը թերևս սա է։ Մի աղջիկ, այս պատմության մեջ, ուրեմն աղջիկը դա եկեղեցին է, աղջիկը դա քրիստոնյան է, հա, եթե այսպես ուղղակի վերցնենք, իսկ նրա սիրեկանը ով է, եկեղեցու սիրեկանը, Տերը ով է, Փեսանովը Հիսուսն է։ Այս պատմության, եկեք նկարագրության տակ վերլուծենք այս պատմությունը։ Այս աղջիկը, ուրեմն մի տան մեջ է, ինչու է տան մեջ, որովհետև երբ որ Փեսան գալիս է սիրած տղան, հանդիպում է պատի, հետո պատուհանների, որ վանդակապատված են։ Մեկ, այսինքն այս աղջիկը գտնվում է ինչ-որ տան մեջ, պատեր, որոնցում նա սահմանափակված է։ Ուշադրություն դարձեք, թերևս այս աղջիկը, որ սահմանափակվել էր այդ տան մեջ, ինքը պատուհաններից տեսել էր դրսում, որ անձրևներ է, ձյուն է գալիս, ցուրտ է, այն ժամանակ, որ ինքը մտավ եւ պատը սպառվեց այդ տան մեջ, ինքը տեսել էր, որ դրսում ձմեռ է, անձրևներ են գալիս, հետո ձյունը սկսեց գալը, ու մտավ այդ տունը, եւ այլևս այդ տնից դուրս չի գալիս։ Պատուհանները, գիտեք, ընդհանրապես ես ուզում եմ հետեւյալն ասեմ, մենք քրիստոնյաներս, որքան էլ որ պատը սպառվենք մեր գաղափարների մեջ, եկեղեցական սովորույթների, ավանդույթների մեջ, որքան էլ մենք ուղղակի համոզված լինենք, որ ճիշտը սա է, միշտ հիշեք, միշտ ունեցեք պատուհան, պատուհան ունեցեք, ինչու, որ գոնե մեկ-մեկ այդ պատուհանից դուրս նայեք, տեսնակ դրսում ինչ է կատարվում,
Գոնե դա կարևոր է։ Ես օրինակ տեսել եմ մեկ-մեկես 9 հարկանի շենքերում, երբ որ պատուհանել որ չեն փակում սվաղում, բալկոնել են, 3-4 հատ պատուհան է բալկոններում, բա որ դրանք են փակում, մի հատ 2 հատ պատուհան են թողնում, ես արդեն հերրից վատ եմ զգում, ասում եմ, այդ մարդիկ ո՞նց են դե բնակվում։ Այդ մթության մեջ, ընդհակառակը պատուհանները պիտի լուսավորի։ Այսինքն, այս աղջիկը բնակվում էր պատը սպարված, 4 կոմից պատ մի տան մեջ, պատուհանել որ ուներ վանդակներով պատված, ես կարծում եմ եւ համոզված եմ որ այս աղջիկը վաղուց պատուհանից դուրս է չեր նայ։ Եվ ինքը համոզված էր, որ արտնությունը, օրտնությունը, քրիստոնեությունը ամբողջովին սահմանափակված է իր տան սահմաններով։ Ինքը գտնվում է արտության կենտրոնում, ինքը գտնվում է Աստծո ներկայության մեջ։ Եվ դա է, իսկ դրսում վտանգավոր է, ինչու՞, որովհետև այդ սահմանից դուրս ձմեռ է, անձրև է գալիս, չէ՞, վտանգավոր է դուրս գալ, միայն իմ տան մեջ է իմ ապահովությունը, սա իմ սահմանն է, որտեղ ես ինձ լավ եմ զգում, որտեղ ես ինձ սահուն եմ զգում, գիտեմ ինչ անեմ, ինչպես անեմ, դրսում չի կարելի։ Սա էլ մտածում ես աղջիկը, մեկ էլ ուշադրություն դարձեք, ինքը աղոթում էր, կանչում էր, սպասում էր իր սիրեցյալին, երբ կգա Հիսուսը։ Անգամ այդ վիճակում գիտեք շատեր աղոթում են, եւ դա նորմալ է։ Տեր Հիսուս, քեզ ենք սպասում, երգում ենք, մեծարում ենք, պատվում ենք, եկ իմ կյանքի մեջ, եկ մեր եկեղեցու մեջ, եկ մեր երկրի մեջ, մեր քրիստոնեական իրականության մեջ, կանչում ենք, կանչում, մեկ էլ տեսնում ենք, որ Տերը գալիս է։ Եվ տեսնում ենք, լսում է, իմ սիրեկանի ձայնն է, ուշադրություն դարձրեք, չասեց, «Էս ինչ ձայն է գալիս դրսից»։ Դենաս էսով է, կարող է Սատանան։ Կարո՞ղ է շտամիդեն են։ Նա հստակ ճանաչեց, երբ որ Հիսուսը գալիս է, նա ձայն է բարձացնում, նա քեզ կանչում է, նշանակում է ձայն հանելով էր գալիս Հիսուսը, հենց այն գախից գալիս էր, որ դու հասկանայիր, որ ինքն է, եւ ինքը այս աղջիկը անմիջապես ճանաչեց, ասես, սա իմ սիրեկան, սա իմ սիրած տղեն, սա իմ սիրած տղեն, երբևիցե մեկը ձեզանից սիրահարվել է կյանքում, ոնե մի անգամ, կմոռանաք այդ ձայնը։ Դեմական ամորացած ենք, ջղանացած ենք վրեն տարիների մեջ, բայց նրանք, ովքեր նոր են սիրահարված, չեն մոռանա բոլոր ձայների մեջ, միլիոնավոր ձայների մեջ կասեն, ես իմ սիրած տղու, ես իմ սիրած աղջկա ձայնն է։ Անհնարին է մոռանալ այդ ձայնը։ Եվ հիմա ճանաչում է ձայնը, ուշադրություն դարձեք, եւ գրված է, երբ որ գալիս է Հիսուսը, ասում է. Նա կանգնած է մեր պատի ետևին։ Հիմա հասել է արդեն պատին է մոտեցել, քո պատին, եւ դա գրված է մեր պատն, դա իր պատը չի, դա մեր պատն է, դա մեր սահմանն է, մենք ենք դրել այդ պատը, հիմա արդեն քիչ է մնացել, մի պատ ընդհանրել, չգիտեմ հաստություն ինչքան կլիներ, որ հիմա մենք գրկախառնվեինք իրար, վայրեինք վերջապես այդ բերկրանքը եւ օրտությունը, այդքան մոտ է, ուշադրություն դարձեք, սահմանը ինչքան վտանգավոր կարող է լինել, կապ չունի սահմանի հաստությունն ու լայնությունը, սահմանը սահման է, այդ սահմանը արգելում է, որ դու գրկախառնվես, որպեսզի նա քեզ իր գիրկը առնի, քեզ խանգարում է այդ սահմանը, անգամ ամենաբարակ սահմանը։ Եվ հիմա ինչ է ասում սա։ Նախ առաջինը դրսից սկսում է նա կանչել։ Հիսուսը սկսում է կանչել։ Ուշադրություն դարձեք, չի ասում դուռը բաց, որ ես գամ ներս։ Երբեք այդպես չի ասում։ Ընթերցում եմ։ Իմ սիրեկանը պատասխանեց 10-րդ հոսք եւ ասեց ինձ. «Վեր կաց, ով ընկերուհիս, ով գեղեցիկս, արի ու եկ»։ Չէ, ես չեմ գա քո վիճակի մեջ, ասում է Հիսուսը։ Ես չեմ գա քո վիճակի մեջ։ Քո վիճակը ինձ համար խեղդում է։ Քո վիճակը հիմա իր վիճակը։ Ես քեզ ասում եմ դուրս արի քո սահմաններից։ Արի դուրս։ Ինչի ասում աղջիկը ներսից, աղջիկը թերևս աղակում ասում է, չէ, դրսում ծմեր է։ Ես երբ որ մտա այս վիճակի մեջ, այնտեղ ցուրտ էր, այնտեղ անձրևներ եւ ձյուն էր, ես չեմ կարող գալ, ուշադրություն։ Թվում է, թե ձմերը դրսում է, բայց ժամանակները փոխվել են։ Իսկ ինչ է ասում սիրեկանը, ինչ է ասում Հիսուսը, աղջիկս, սիրելիս, դուրս արի տես, որ վաղուց, վաղուց անձրևները կտրվել են, վաղուց ձյունը հալել է, ոչ միայն հալել է, այլ արդեն սկսել է պտղաբերությունը, ծառերը ծաղկել են, թրջունները դայլայլում են, դրսում գարուն եւ արտություն է։ Ոնց բարտությունը մեր սահմանների ներսում չէ, չէ, արտությունը ձեր սահմանների ներսում չի, արտությունը դուրս է, սահմաներից դուրս է։ Այսինքն, ուշադրություն դարձրեք, միթե Աստված չէր կարող Սավուղի թագավորությունը տալ հենց Բենյամինի մեջ, ասենք Սամուելին ուղարկեր, ասել գնա եւ Սավուղին օծիր որպես թագավոր, չէ, հենց հատուկ Աստված քո թագավորությունը քո սահմաններից դուրս է դնում, որ սահմաններից դուրս գաս, ինչպես իմ երեխան բանանը, շոկոլադը, բոլորը սահմաններից դուրս է դրված։
Աստված կարող է քեզ քո սամաների ներսում անել, բայց նա այդպես չի անում, ասում է դուրս արիր։ Գիտեք, ոչ միայն ցերեկ, այլ նաև գիշեր։ Ցերեկ ու գիշեր նա կանչում է։ Այստեղ մենք տեսնում ենք ցերեկ է ցույց է տալիս արդեն արտություն է դրսում, աղջի ջան դուրս արի, որովհետև դու այդտեղ մնալով դու ինձ համար հաճելի չես կարող լինել, դուրս արի, ես քեզ տանում եմ արտության, տանում եմ օրտության։ Գիշերն էլ է գալիս, ուշադրություն։ Միտեղ էլ գիշերն եկավ, երկերկոց 5-ի 2-ից 3-ում, տեսեք ինչ ասում։ Աղջիկը քնում է, ես քնում եմ, բայց սիրտս արթուն է, ինչի համար։ Սպասում եմ Հիսուսիս։ Դե լավ ես անում, սիրեկանից ձայնն է, դարձյալ նրա ձայնն է։ Ես արդեն գիշերով դուրը թակում է, բաց ինձ համարով քույրս, ընկերուհիս, աղավնիս, կատարյալս, ոտև գլուխս լիքն է ցողով, վարսերս գիշերվա շաղերով։ Ինչքան պիտի դրսում կանգնած լիներ, սպասել, որ ամբողջ այդ շաղը գլխի նստած լիներ։ Ինչքան է սպասում գիշերները, ցերեկ ու գիշերն է սպասում, որ մեզ հանի այդ վիճակից, թե գիշեր, թե ցերեկ։ Հարց. Երբևից է ում հետ ա եղել այսպիսի բան, որ գիշերվա պահին հանկարծ քնից արթնանա։ Ոչ մեկը ոչ ձայն է տվել, ոչ բոթել է, ուղղակի աչքերդ բացում ես ու ինքան թարմ, ոնց որ սկի քնած չլնես, ու նստում ես, ասում ես, ես խիստ ենց եղավ, ես ինչ էր, մտածում ես, բան չկա, ոչ մի քեզ չի հանել, ու մտածում ես, մեկ էլ մի հատ ձայն, քո ներսից քեզ ոնց որ ասում ա, արի աղոտ կարա, կամ արի գիրք կարդա, այդ պահին ինչ ենք ասում, հայ, հսկականից հեսա, մի քիչ, մի 5 րոպե, 5 րոպե հեսա, հեսա վեր եմ կենում, հեսա, հեսա նորից վեր մակը քաշվում, 5 րոպեց վեր եմ կենում, ու առավոտը վեր ես կենում, ու երբ որ հիշում ես, թե գիշերին չեղավ, ասում ես, ի՞նչ մարդ եմ ես արա, ո՞նց վեր չկացա, Տեր ինձ կանչում էր, դա Տերն էր, ինձ հրավիրում էր իր այդ հաղորդակցության, ես բաց թողեցի պահը, քանի հոգու հետ ա եղել տենց բան երբևիցե իրականք, ուրեմն կա տենց բան, եվ ահա խնդրում եմ, ուշադրություն դարձրեք, գիշերով գալիս ես, ինչ է պատասխանում աղջիկը, հեսա պատասխանը լսեք, իմ պատմությանը հանել եմ ես, ոտերս լվացել եմ, բահել եմ կեղտոտվի, ուշադրություն, նա ճանաչում է, թե ով է, նա գիտի, որ իրա Փեսան է, նա գիտի, որ իրա Հիսուսն է, ինչքան պիտի թմրած վիճակի մեջ լինենք մենք, որ այսքան կոչերից հետո ցերեկ ու գիշեր նա փնտրում է մեզ, որպեսզի հանի մեզ ես իրավիճակից, որ մեր սահմանները ընդարձակի, որ մեր երեխաները, մեր քրիստոնյաները մանուկ չմնան, այդ դրա համար էր Դավիթի ճիչը, այդ դրա համար է Եբրայցի թղթի հեղինակի ճիչը, ժամանակների նայելով ինչ պիտի լիներ հիմա ինչը, դրա համար է Պողոսն ասում, ախեր երեխան երեխայպես պիտի մտածի, մեծացել ես, իրավունք չունես երեխայպես մտածես, սահմաներդ պետք է ընդարձակվի, սրանք խիստ կարևոր են, և գիտեք որքան դժվար է, Պետրոս, ասեց Տերը, վեր կաց, մորթիր ու կեր, հիշում եք, կտուրն էր ելել աղոթելու, տեսիլ տեսավ, վեր կաց, մորթիր ու տեսավ, տարբեր տեսակի չրկոտանի գազաներ, տարբեր ինչ ասես կար մեջը, Պետրոսը ճանաչեց, որ դա Տերն է, ուշադրություն, չասեց, յետից գնա սատանա, ինչ ես ասում, ասեց, քավ լիցի Տեր, ես պիղծ եւ անմաքուր բան չեմ ուտի, երեք անգամ ասեց, այ տղա վեր կաց, ես եմ ասում, Տերս եմ ասում, Տերս, ես Տերն եմ, ասում եմ կեր, չէ, բայց ես Տեր չեմ դաստիարակ, այդ եկեղեցում պատմությանը տես չեն հագնում, ոտքերը պիտի անպայման նորից լվանամ կամ նորից հագնեմ, մեր եկեղեցում այլ է սովորույթները, մենք ես ես այլ կերպ եմ դաստիարակվել, ես չեմ ուտի, այ տղա ես եմ ասում, Տերս է ասում, այ ես ասում եմ կեր, դու ասում ես չէ, չէ, քավլիցի, ես պիղծ եւ անմաքուր բան չեմ ուտի, դուք հասկանում եք, որքան կարող է կրոնավորությունը, որքան կարող է մխրճված լինել մեր մեջ, որքան կարող ենք սովորած լինել այդ հին գինուն, որ նորը մերժենք, նոր սահմանները մերժենք, եւ անգամ տիրոջ ձայնը ճանաչելով իրան հենց այդպես էլ ասենք, չէ, տենց չենք անելու, սենց է ճիշտը, մեր պապերը սենց են սովորացրել, եղբաներ եւ քույրեր, ավարտելով, դե նախ նորից մեկ անգամ եւ շնորհակալություն եմ հայտնում Վազգեն ջան, Տերը քեզ օրհնի, բոլորի օրհնի Աստված, նպատակը այնպես չի, որ ասենք մենք մտածում ենք այդպես մի հատ պատգամ պատրաստեմ, որ գիտեք այդպես մի հատ բան անեմ, շողշող անփայլեմ այստեղ, նպատակը դա չի, կարծում եմ մենք վաղուց այդ տարիքից անցել ենք, նպատակը սա է, որ իրականում նույնպես մի ճիչ կա իմ սրտում ժամանակների առումով, առաջինը մեր եկեղեցունը դա վերաբերվում, և տեսնելով Հայաստանի իրական վիճակը, սա մտահոգություն։ Ես կարծում եմ մեր ժամանակների մեջ չի չկա, Երանի մեր երեխաները մեծանան, Երանի մեր աղջիկները հասունանան, Երանի այն ժողովրդին, որի վիճակը սա է, Երանի այն եկեղեցուն, որի վիճակը սա է, ես սրտի խորքից օրհնում եմ ձեզ, Վազգեն եղբա ջան, քեզ, քո տիկնոջը,
որ տված լինեք դուք եւ ձեր ծառայությունը ձեր եկեղեցին, մաղթում եմ ամենալավագույն բաները։ Ընդրե ոդկի կանենք, աղոթքով գանք Տիրոջ առաջ։ Խոսքել կասանգերտով ասեմ դու ես, որտեղ շատ բանա կախված քո ընկերոջից։ Ես շնորհակալ եմ Աստծուց իմ կյանքում, իմ կողքը եղող ընկերների համար, իմ սկզբնական շրջանի մեկնարկի համար, երբ որ Աստված իմ կողքը դրել էր մարդկանց, ես շնորհակալ եմ Աստծուց այդ լավ ընկերների համար, եւ նրանք, որ այսօր կան իմ կողքին, ես շնորհակալ եմ։ Չեմ ասում ես իմ ես ուր եմ հասել, ինչ եմ հասել, բայց հաստատ հետևի բաները թողած, հաստատ ուզում եմ, փափագում եմ, որ ես իմ սահմանները ընդարձակվի։ Սա հո կա, մեծ բաներ չեմ ուզում ասել, բայց ես ուզում եմ, որ սահմանները ընդարձակվի։ Ես Գաբեսի պես ուզում եմ, աղաղակում եմ։ Կարծում եմ, գուցե կան մարդիկ, որոնք ինձ հոգեհարազատ են այս առումով հիմա, որոնք ինձ հետ համաձայն են, որոնց նույնպես արդեն խեղդում այդ սահմանները, օդը արդեն կտրվում է, թթվածին չկա շնչելու։ Ուրեմն, եկեք խնդրենք Տիրոջ երեսը, Գաբեսի պես ասենք Տեր, մեր սահմանները ընդարձակիր, որ մենք մեծանանք, մենք չմնանք աջաջ, չմնանք տկար, մենք լինենք հասուն քրիստոնյաներ, ոչ միայն Աստծո ժողովուրդ եկեղեցի, ոչ միայն Փարոս, այլ ուղղակի մեր ամբողջ քաղաքը, մեր ամբողջ երկիրը, սա մեր ժամանակի, արդի ժամանակի նույնպես ողբերգություններից մեկն է։ Եթե մարմնի մի անդամը ցավում է, ամբողջ մարմինը ցավում է, սա մեր բոլորիս ցավն է։ Տեր, խնդրում եմ, ողորմիր մեզ, ներիր մեզ, ներիր, որ հաճախ լսում ենք հո կանչը, բայց միշտ չէ, որ արձագանքում ենք, ներիր, որ միշտ չէ, որ կոտրվում ենք հո առաջ, միշտ չէ, որ հնազանդվում ենք, ներիր մեզ, որ ոչ թե մեր թակավորությունը հաստատենք, այլ քո թակավորությունը, ոչ թե մեր սահմաներում մնանք ու ճահճոտենք, այլ ուզում ենք, որ հաղորդ լինենք Սուրբ Հոգու կրկնակի գետին, ոչ թե հազար կանգունի մեջ բավարարվենք, այլ ուզում ենք մտնել դեպի խորությունները։ Տեր, ուզում ենք ձուլվել քեզ, ուզում ենք քո գրկի մեջ հայտնվել, ուզում ենք օրհնվել քեզանով, խնդրում ենք, խնդրում ենք, մեր երկերկոցի ժամանակն է հիմա, ուզում ենք քո գրկում երգել, սիրել քեզ, պատվել քեզ, մեծարել քեզ, ուզում ենք, որ դու մեզ սիրես, եւ գիտենք, որ սիրում ես, ուզում ենք այդ սերը զորապես վայելենք, օրհնության վայելենք, որ դա սփռվի մեր մեջ Սուրբ Հոգու ձեռքով, մեզանից տարածվի եկեղեցու մեջ, նաև մեր քաղաքի մեջ։ Մենք գիտենք, որ դու սեր ես, հաճախ ուղակի խոսում ենք դրա մասին, բայց ուզում ենք վայելել։ Թող գա երկերկոցի ժամանակ, երանի գարային պահը, եւ հուսով ենք, որ կգա այս բազմաչարչար երկրի վրա, այն ազգի վրա, որը դարերի վեր կոտորվել է, դարերի վեր պատժվել է, արյուն է թափել, չէ, ոչ թե նրա համար, որ քրիստոնյա է եղել, լավ քրիստոնյա, եկեք անկեղծ լինենք, որովհետև չի եղել այնպիսին, ինչպիսին պետք է լիներ։ Մենք չենք տանջվել, մորթվել նրա համար, որ քրիստոնյա ենք եղել, այլ որովհետև չենք եղել, եւ դա Աստված, որ կա ժամանակ, եւ հուսով ենք, եւ սպասում ենք, որ Հայաստան աշխարհի մեջ մենք վերադառնանք մեր ակունքներին, վերադառնանք քրիստոնեությանը, ազգովին վերադառնանք, եւ թերևս այդ ժամանակ գուցե այս երգը երգենք. Զարթնիր, ով հյուսիս, եւ եկ, ով հարավ, փչիր իմ պարտեզին, այսինքն եկեղեցուն, թող փռվի նրա բուրմունքը, թող իմ սիրեկան իր պարտեզը գա եւ ուտե նրա պատվական պտուղները։ Քամին Սուրբ Հոգու թող փչի եկեղեցու վրա, իսկ եկեղեցուց անուշ բուրմունքը տարածվի, անուշ բուրմունքը տարածվի Հայաստան աշխարի վրա, որովհետև ոչ թե թագավորի միջոցով է այս աշխարը փոխվելու, չէ, ճիշտը, եկեղեցու միջոցով պիտի հայտնվի այս աշխարին Աստծո բազմապատիկ իմաստություն։ Էն էլ լավ, բայց ժամանակավորը, հուսախաբում են, արդեն սկսել են, եկեղեցու միջոցով պիտի լինի, ամոթ մեզ, եթե մեր միջոցով չպիտի լինի, բուրմուքը աշխարհից չպիտի գա այգու վրա, այգուց պիտի սպրվի, որ ասեն, ես ինչ հոտ ա, ես ինչ բուրմունք ա, սոված մարդ, երբ որ խորովածի հոտ ազգում, ամբողջ էությունը խառնվում է իրար,
հայացքն էլ է թեքվում դեպի դողությունը։ Անուշ բուրմունքը գրավում է, իսկ տհաճ բուրմունքը վանում է։ Որքան ենք մենք վանել, որքան ենք վանել մեր անձնական կյանքով, մեր սխալներով մարդկանց, բայց մենք դրված ենք դրա մեջ։ Երանի գայթ պահը, երբ որ մեր մանուկներ արդեն հասուն կլինեն, հասուն քրիստոնյաներ, իսկ հասուն պտուղը բուրմունքը դառնաց։ Եվ դա տարածվի Հայաստան աշխարհի մեջ։ Չեմ ուզում ենք սահմանափակենք միայն մեր եկեղեցու գաղափարներով։ Մենք Պողոսի պես պիտի լինենք, ցավ պիտի քաշենք մեր ազգի համար։ Եվ անգամ պատրաստ են իր կյանքը դնել, նզոված լինել, միայն իր ազգը փրկվել։ Ուրեմն մենք հայացքը մեծացնենք մեր, տեսահորիզոնը, սահմանները, մենք կանչված ենք մեր ազգի փրկության համար, ոչ միայն մեր, այլ մեր ազգի։ Ուրեմն եկեք ապրենք ամենայն սրբությամբ, մաքրությամբ, պարզությամբ, որ Սուրբ Հոգու պատուհ բերենք։ Թող Տեր օրհնի։ Ամեն։ Ծարավեր